քանդված տանիք, փլվող պատեր, հիմնական պատեր, որոնք արդեն թեքվել են եւ հանգույցներ, որոնք կոտրված են։ Սասուխումի 4 շենքն է գտնվում է բազում թաղամասում, պատկան մարմինները ըստ բնակիչների տեղյակ են իրենց խնդրին, սակայն որքան ժամանակ է խնդիրը մնում է նույնը եւ պատասխան չեն ստանում։ Թե ինչպես է որոշվելու իրենց հետագա ճակատագիրը, բնակիչները չգիտեն, փոխարենը շատ լավ գիտեն օրեցօր ավելացող ու օրհասական դարձող խնդիրների մասին։ Շենքի առաջին, 8-րդ եւ 9-րդ հարկերը խարխլված են։ Այստեղ տները բնակեցված չեն, իրականում հնարավոր էլ չէ։ Տանիքը պահպանվում է երկաթ բետոնի սալիկների վրա, որոնց երկաթյա հանգույցները պոկված են։ Կաթոցքից էլ լավ վատ պաշտպանում են այս ու այն կողմից հավաքված եւ քարերով ամրացված ազբահերձակարերը։ Այստեղից լրիվ այս հատվածը լրիվ բաց է։ Մասնավոր ինչ-որ ինչ գթել են ժողովուրդը, սենց էլ վեր մակ, էլ ինչ ասես, մի կերպ գոնե ծածկել են, որ բաց չմնա, լրիվ թափվումա ներքև, լրիվ, սա ներքևի հարկը լրիվ ծերի ծեր, ջրի մեջ գնումա, ու այնքան է թափվել, որ պերեգառոտ կեքը ընկելա, հիմի պանելները արդեն, սկսվել են պանելները, սկսվել է վերընկնելը, կամաց չենքը նստում է։ 36 բնակարանով բազմահարկում մինչև վերջերս ապրում էր 17 ընտանիք, այսպես ասած վերջին հարվածին չդիմանալով նրանցից 3-ը ևս հեռացել են, մնացողներն էլ վերելակի, ջրի ու անգամ կոյուղագծերի բացակայության պատճառով աստիճանաբար իջնում են ավելի ցածր հարկեր, կամ էլ ձմեռային ամիսներին դառնում են այսպես ասած սեզոնային միգրանտներ։ Սա իմ տունն է, 35 տարի ես ապրել եմ այս տանը, բայց ես այս տանն էլ չեմ ապրում, քանի որ հնարավոր չի ապրել այս մի քանի տարին տակի հարևանի տանը, ապրում եմ վարձով։ Մեր երեսին ցեղ կսենք, բոմժի նման շորեր հագնենք, որ երևա իրոք մենք վթարային շենքի բնակիչ ենք, վերջապես մենք էլ ենք մարդ։ Իմ այսքան դիմումների հիման վրա խնդրում եմ, որևէ մեկը ինչի չի արձագանքում ինձ, ասիտիկին դու սուտ ես խոսում, ահա, որ խլվեց գլխիդ։ Նոյեմբերի 13-ին ուժեղ քամիներից փլվեց այս պատը, հենց այդ նույն օրը, 2 ժամ հետո եկել են, նկարել են, ոչ մի արձագանք, այսինքն վթարային շենքա թող այդ միջնապատերն է փլվի, էլի մի օր էլ որ հիմնական պատը կփլվի, բայց չէ որ մենք էլ ենք մարդ, մենք էլ ենք մեղք, այսքան մարդու մեղքը ոչ մեկի վզից դուրս չի գալու։ Շենքը շահագործման է հանձնվել 1980 թվականին, կառուցված է եղել արտեզյան ջրերի վրա, ուստի դարեստարի եւ հիմքերն են քանդվում եւ տանիքն է փլվում։ Բարձրահարկը երկրաշարժին դիմակայել է, սակայն միայն արտաքուստ, վստահեցնում են շենքի ամենահին բնակիչները։ Սուխումի 4 աճ կողմի վրա թեքվում է, շենքի միջին հարկերում էլ կաշահոտություն է խեղտում, պարզվում է այստեղ էլ կոյուղագիծն է պայթել, կեղտը շապատներ շարունակ լցվում է շենք ու մարդկանց բնակարաններ։ Եթե դուք երեք գայիք նկարեի, ամբողջ կանալիզացիան շենքի մեջով, սա հարգերով մեկ բարակը սենց թափված ընկել են ժողովրդով, այդ կանալիզացիայի կեղտը մաքրում են, սա ապրել է, սա Մոզամբիկում չեն ստացել, շենքի հարալ կեսը փախել է, այն կեսն ենք, որ ոչ մի տեղ էլ չունենք ապրելու։ Ես ոչ մի բան չեմ ուզում, մենակ թող մեր հարգարժան վերին Ատյանի մարմինները գան, մեր տները 8-րդ հարգում ես եմ ապրում, գան, իմ տանը շատ չէ, հենց այս պայմանը մի շաբաթ ապրեմ, որ ոչ ջուր ունեմ, ոչ կանալիզացիա ունեմ, գիշերն ոչ մեկս էլ չունեմ, ամբողջ օրը կառավաթ ենք այս կոմենկոմ տանը, որ քնած երեխու վրա չկաթա, ամեն օր ստիան ջուր եմ կրում, և դասիում բան չի, որ մենք սաղորը կրում ենք ու սաղ շենքի ստենում են, էլի մենք ուզում ենք շատ նոր բնակարան, որ էլ սրանից հետո ջուր չկրենք մենք։ Շատ եմ տեսել, որ կրիսները իմ դեմով անցել են, նաև մի կարող սաղիստանն էլ եղնի, մուկ կա սաղիստանն էլ, օրինակ մեր տանը կա։ Աղբահանությունը կատարվում է շատ վատ, 3-4 ամիսը մի անգամ է աղբտարվում, բայց ամեն ամիս պարտադիր պետք է մուծվի, ես չեմ ուծում, ես պարզ եմ ասում, ջուրն էլ մեջով է գնում, խմելու ջուրը գնում է աղբանոցի մեջով, հացուտով մարդ ենք, այտենց բան կարելի է, անընդհատ ջուրը տրաքում է, մտնում ենք այդ աղբանոցի մեջ, սվարճիկին բերեմ, խնդրեմ, աղաչեմ, մաքրում ենք, մտնում է սվարկանը, դա ընդամենը տևում է մի քանի օր, որ ջուր ունենանք, շենքի դրսի մասը հենց գետնի տակ, գոգավորությունը գալիս է այդտեղ սարճում ու չի հասնում բնակիչին, մենք էլ այդտեղ վեր ենք ունեն վառում, ստիպած տրաքելու է, ծրտերը սկսում է ձմեռային, մենք անընդհատ ջուր չունենք, մեր
ուժերով կարում ենք բերում ենք սվարկանում կամ մի բան անեմ նորից տրակումա, ըտեղի չվանգով միացնում ենք գոնե վեդրոներ այստեղ էս ամբողջ հայատն շարած բոլոր բնակիչներով, վեդրո կրում ենք, բարձրացնում ենք վերև, լսնում նորից փակում, շենքի տակը մետրից ավել եւ 2 մետրի չափ ջուրա կանգնած, քայքայվում է շենքը, այս բանը բալկոնը մոտ 1 մետր բարձրության է եղել տակը, հիմա մնացել ընդամենը 20 սանտի, շենքը նստում է, գիշերը շենքը ճռճռոց է գալիս, մտածում ենք որ արդեն փրկվեց, դա նստելու հետևանքն է, կամազ նստում է։ Պատարայնության 4-րդ աստիճանի այս շենքում խնդիրներն այնքան շատ են, որ դրանց համալիր ու անհապաղ լուծում է պետք, ընդ որում պետական մարմինների կողմից Սուխումի 4-ի բնակիչների ուժերը չեն բավականացնում բազմահարկ շենքի բոլոր խնդիրները կարգավորելու և հատկապես շենքն ամրացնելու համար։ Կյանքի և գոյատևման համար անգամ խիստ վտանգավոր պայմաններում ապրող այս մարդկանց վերջին հույսը մարում է, չէ՞ որ չես իմանա, երբ կլինի անդառնալին։ Հերմինե Յավրիան, Համլետ Պապանյան, Մալորակ։